Քանի որ Գյումրիում ու Փարաքարում ընտրություններ էին, ըստ ձեզ ժողովրդավար են անցել, արդար են եղել։ Ոչ, շատ անարդար ա եղել։ Ինչու՞։ Խաբեբայություն։ Դե պարզ երևում էր էլ այդ։ Ովքեր որ ընտրվել են, այդ իբր ինչ են կոչվում, Վարդան, չէ, դրա անունը ես չեմ ուզում լսեմ, խայտառակություն ա։ Ես ուղղակի զարմանում եմ։ Ես գիտեի, օրինակ, գյումրեցիները բավականին սենց ճարպիկ, ճկուն, բան, կներեք էլի, հարգելի գյումրեցիներ, բայց ապշած եմ, որ այդ կարգի մարդկանց եք ընտրել։ Չգիտեմ, եթե ընտրում են այս ժամանակներին, մենք դեմոկրատիա ենք ուզում գնանք, ուզում ենք զարգանանք, այս ամեն ինչից, այս խայտառակ հետամնաց պայմաններից մենք ազատվենք, հետո հայտնվում է Վարդան Ղուկասյանը, որ հա, ես չգիտեմ, այդ կոմունիստական ծիծաղելի է, այդ իմ պապիկներ, տատիկներն են, կոմունիստականը ո՞րն է, այդ ինչ ծիծաղալի բան է։